Ապրիլի 5-ին ժամը 11:16-ի սահմաններում Գյումրու Վազգեն Սարգսյան նախկին Լենինգրադյան փողոցում գտնվող Իմպերիալ ավտոլվացման սրահի դիմաց այրվել է Վլադիմիր Հարությունյանին պատկանող Opel Vectra Magnis-ի 31UU988 պետհամարանիշի ավտոմեքենան։ Չիրակի մարզի հրդեհային և տեխնիկական անվտանգության տեսչության մասնագետ Աշոտ Փանոսյանի տեղեկացմամբ վարորդը մեքենայի անսարքությունները վերացնելու նպատակով այն տարել է վերանորոգման սրահ, որի աշխատակիցների կողմից վերանորոգման աշխատանքներ կատարելու պահին էլ բռնկվել է հրդեհը։ Դեպքի վայրը մեկնել 1 մարտական հաշվարկ։ Հրդեհը մեկուսացվել է ժամը 11:28-ին, մարվել 11:37-ին։ Մեքենան ամբողջությամբ այրվել է, հրդեհի պահին մեքենայի մեջ ոչ ոք չի եղել, տուժածներ չկան։ Ոչ բալոնը տարակի, ոչ էլ տոն։ Ամենաբանը կարող է պարավորներից է վարը հայրում է եղել։ Դե չէ, գազի բալոն օրեղներ իրավել են, սպես մեկենան նաստվա չեն էր, որ տարակեր մեկենան էլ, կեսը չեր եղնի։ Մենք դեղ ծուխը տեսանք, էլ անք եկանք արդեն բաժարնին կայնած մարել էր։ Հրընգվել է հետևի մասից, բենզապակոն մոտից, ոչ մի բան չեն կարող ասել անեն, փորձել են տեղի ուժերով, ջուր, կրակմարիչով, սակայն մեքենայի բռնկումը 2-3 հրոպե է, եթե անմիջապես չկարողացար այդ պահին դեմն առնել, նշանակի է, ոչ մի գործողություն էլ չես կարող անել։ Մոտը մեջը սինթետիկ նյութեր, պենոպլաստներ եւ այլն շատ արագ մարվող, տարածվող հատկություն ունի մեքենան, 2-3 հրոպե ընթացքում բռնկվում է։ Մեքենան արդեն ընդհանրապես շարժվում դիտելն չէ, այն ինչ որ մեքենան հնարավոր է վերանորոգել, վերանորոգման հնարավոր չէ, վայրվել է ամբողջ շալոնը, շարժիչի տեղամաս, ցուցիչ ծաշկեր, նստելատեղեր, պատրաստ են համապատասխանատվություններ մասնագետներին, նյութականի հետ կապված հարցերով նյութատեխնիկական փորձակնություն կնշանակվի, իրական արժեքը մեքենայի կդառնա։ Հրդեհի պատճառը հիմնավորված հետաքննության ընթացքում կպարզաբանվի, որ ստես կարող ենք լրացուցիչ տեղեկություններ հայտնել։